Հարգելի քաղաքացիներ, շնորհակալություն ուշադրության համար, մենք բոլորս սկիտակցում ենք, որ կանգնած ենք շատ մեծ աղետի առաջ, ու դա ուղղակի խոսքերով չէ, դա ապացուցվում է փաստերով։ Ապրիլի 5-ի համար ինչի՞ք մենք դուրս գալիս փողոց, սկսենք դրանից։ Նոյեմբերի 9-ից հետո շատ շատերի համար ակնհայտ դարձավ, որ մենք շարունակում ենք պարտվել։ Մարդիկ այն, որոնք կարծում են, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումով ամբողջ պրոցեսը ավարտվում է, այլևս Հայաստանին կամ Արցախին վտանգ չի սպառնում, այնինչ եղավ հակառակը։ Նոյեմբերի 9-ից հետո մենք ունենք տարածքային կորուստ, մենք ունենք զոհեր, ունենք վիրավորներ, ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանի և Արցախի այն փոքր հատվածին, որ մնացել է անվտանգությանը, արդեն մեծ սպառնալիքներ։ Այլ կերպ ասած, թուրքը որոշել իր արյունոտ թաթը ավելի խորը հատվածներ դնել, և այդ խորը հատվածները արդեն Հայաստանի սուվերեն տարածքում։ Մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք առաջինը՝ հրաժարվել այն իշխանություններից և հեռացնել այն իշխանություններին, որոնք որ փաստացի այս պահին ասում են, այո, մենք համաձայն ենք Ադրբեջանի կազմում Արցախի տարածքային ամբողջականությունը ճանաչելու։ Դա իրենց հայտարարությունն է, դա իմ հայտարարությունը չի։ Իրենք հստակ նշում են, մենք կողմ ենք ինք կետերին, և ըստ այդմ Հայաստանի իշխանությունները պատրաստում են նվիրել Արցախը, սկուտեղի վրա մատուցել Արցախը Ադրբեջանը։ Մենք բազմիցս ասել ենք, որ նոյեմբերից հետո Հայաստանը և Արցախը շարունակում են պարտվել, բայց ցավոք սրտի շատ-շատ մարդիկ ավելի ուշ իրենց աչքերով դրա առկանատես եղան։ Հիմա ինչ է լինելու։ Ապրիլի 5-ին պրոցեսը սկսելու է, այսինքն ապրիլի 5-ից մենք սկսելու ենք իշխանությանը հեռացնելու փողոցային պայքարը։ Մարդիկ, ովքեր որ հարցնում են, իսկ արդյոք մեկ օրվա ընթացքում դա հնարավոր է, կարելի է պատասխանել հետևյալ կերպ։ Եթե դուրս գան այնքան մարդ դուրս գա փողոց, որքան որ անհրաժեշտ է, իսկ դա նշանակում է, որ փողոցները պետք է լինեն քաղաքացիներով, ովքեր անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ իրենց քաղաքական հայացքից դեմ են այս իշխանությանը, և պատրաստ են դուրս գալ պայքար իրենց հայրենիքի, իրենց թասիբի, իրենց պատվի, իրենց պետականության համար, ապա ես ձեզ վստահեցնում եմ, որ ընդդիմությունը որևէ այլ տարբերակ չի ունենա, քան ժողովրդի արդար պահանջը կատարել։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ փաստացի կարող են պնդել, որ ընդդիմությունը պարզապես դուրս է գալու մարդկանց քայլացնելու համար, հասկանանք հետևյալը, որոշողը Հայաստանի քաղաքացին է, ոչ մի կուսակցություն, ոչ մի դաշին։ Ժողովուրդը, եթե դուրս եկավ փողոց և որոշեց, ապա այդ պահից սկսած պետք է լինի հենց ժողովրդի կամքով։ Ասենք, որոշում են գրոհին կառավարության շենք։ Եթե ժողովուրդը որոշի գրոհել կառավարության շենք, ապա պետք է գրոհել կառավարության շենք։ Եթե ժողովուրդը որոշի, որ պետք է գրոհել կառավարական տունը, ապա պետք է անցնել կառավարական տան պատնեշը և գրոհել կառավարական տունը։ Ժողովրդի պահանջը իրականում, ժողովրդի արդար պահանջը, ամենակարևոր գործոնն է այս գործընթացում։ Եթե մարդիկ ցանկանում են, ապա իհարկե քաղաքական ուժերի գործողությունը քաղաքական պատասխանատվություն ստանձնելն է, ժողովրդինը որոշել է, եթե ժողովուրդը որոշում է այդպես, ապա քաղաքական ուժերը, ովքեր որ դիրքավորված են ընդդիմադիր դաշտում, իրապես ընդդիմադիր են, պարտավոր են այդ պահանջը կատարել։ Այսքան Հայկ, ինչով են տարբերվելու այս բողոքի ակցիաները, այդպես ասեմ, կամ հավաքները նախորդներից։ Շատ լավ հարց տվեցիք, իրական տեսեք, տարբերությունը հետևյալն է։ Այո, մենք գիտակցում ենք, որ նոյեմբերի 9-ից հետո ընթացող շարժմանը մենք ձախողվել ենք։ Այո, մենք գիտակցում ենք, որ առկա են եղել բազմաթիվ սխալներ, և օբյեկտիվորեն մարդիկ կարող են ասել, որ այսինչ տեղում դուք սխալվել եք, բայց առաջնային այստեղ հետևյալն է։ Մենք սխալներից հետևություն ենք արել, և մարդկանց խնդրում ենք, ժողովուրդ, անսխալական ոչ մեկ սիրտ չկա։ Այո, մենք այլ կերպ ենք պատկերացնում, այո, մեր մոտ մի փոքր հաշվարկներ ու պատկերացումները այլ են, սխալվեցինք, ցանկացածը կարող սխալվել, բայց այս պահին չպայքարելու, հա, չպայքարելու այդ սխալը չենք կարագործենք, այսինքն չպայքարելը ամենամեծ սխալն է։ Այո, կարող ենք պայքարել, կարող ենք ինչ-որտեղ հիմա էլ սխալել, ինչ-որ մի հատված, մի բան այնպես չլինի, դա պայքարի մի մասը։ Մենք ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի կամ
ընդհանրապես այլ մի շարք տարբեր շարժումների, որոնք եղել են, դրսից չենք ֆինանսավորում եւ այսպես ասած դրսից ծրագիր չունենք պատրաստի, որ իրականացնենք։ Մենք շարքային քաղաքացիներ ենք, ովքեր որ մեկ կուսակցության անդամ են, տարբեր քաղաքական ուժերի անդամ են, եւ մեր նպատակը հայերենիքում կոնկրետ այս թուրքահ պատակի շահունցներին հեռացնելն է։ Իսկ այդ ծրագիրը մեզ կուտեղի վրա ոչ մեկ չի մատուցելու։ Դա անելու ենք մենք մեր խելքով, մեր ուժերով եւ հետեւություններ անելով։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, ուրեմն 88 թվականից Հայաստանում հանրահավաքներ, ցույցեր, պիկետներ, տարատեսակ ակցիաներ շատ են եղել։ Նրանցից յուրաքանչյուրը ունեցել է մեծ ու փոքր սկսենք նպատակներ, համազգային այդ օրակարգերից միջև անձնական ներշահեր, բայց այդ ընթացքում Հայաստանն ու Արցախը այս կարգի վտանգված չի եղել։ Ապրիլի 5-ին մետր նախատեսվող հանրահավաքը պետք է, կարծում եմ, պետք է ստանա համազգային բնույթ եւ վերաբերվի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր սրտացավ են Արցախի, ինչու՞ չէ նաեւ Սյունիքի այդ անվտանգության համար։ Հրապարակային տարբեր քաղաքական գործիչներ քննարկել են բոլոր Արցախին եւ Սյունիքին սպառնող բոլոր սպառնալիքները, իսկ այս Հայաստանի Հանրապետության իշխանությունը ոչ մի քայլեր չի ձեռնարկել, արդյունքում մենք կորցրել ենք մեր հայրենի տարածքներից շատերը։ Այսօր Արցախն ու Սյունիքը վտանգված են, իսկ Արցախի ու Սյունիքի փրկության միակ երկը դա ազգային ազատագրական պայքարն է, որը պետք է հիմ դրվի հենց վաղվանից։ Դրա համար ես սկոչ եմ անում երիտասարդներին, մեր համախոհներին, ժողովրդին, գան եւ կանգնեն ազատության հրապարակում, ամեն մեկը իր հոգու խորքում ունենա մեկ նպատակ, եւ այդ նպատակը իր անձնական շահից վեր դասի, եւ դա լինի մեր պետության եւ պետականության պահպանման շահը։ Դրա համար կոչ եմ անում բոլորին, որպեսի վաղը ժամը 18:30-ին հավաքվեն ազատության հրապարակում եւ միասին փրկենք Արցախն ու Սյունիքը։ Հավաքի գլխավոր նպատակը եւ օրակարգը Արցախն է, բայց մենք չենք մոռացել եւ հետ չենք կանգնում սրանց հերացման օրակարգից նաեւ։ Փաշինյան-Ալիև հանդիպումից սա ես կարծում եմ, որ չի լինելու խաղաղության այդ հայաստանի պայմանագիր ստորագրեր, սա լինելու է Հայաստանի Հանրապետության վերջին այսպես կոչված կապիտուլյացիա, քանի որ մենք տեսել ենք, որ այս իշխանությունները չեմպիոն են առանց հանրության հետ քննարկելու, առանց ժողովրդի հետ քննարկելու ինչ-որ որոշումներ կայացնելու, բայց սրանք այն ժամանակ ասում էին, որ Հայաստանում կա 3 միլիոն վարչապետ, բայց մենք տեսանք, որ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան ակտը ստորագրելուց առաջ նրանք ոչ մի 3 միլիոն վարչապետից մի խորհուրդ կամ մի խնդրանք չեն առաջարկել, ու դրա համար նույնը շարունակվեց հունվարի 11-ին, երբ որ հունվարի 10-ին այս կապիտուլյանտի խոստակը հայտարարում էր, որ հայկական դիվանագիտական առաջնային խնդիրը դա գերիների վերադարձն է, բայց մենք տեսանք, որ հունվարի 11-ին նա ստորագրում է մի փաստաթուղթ, որտեղ անգամ գրված չէ գերի բառը։ Դրա համար ապրիլի 6-ի սպասվող այդ հանդիպումը, ես կարծում եմ, դա լինելու է Հայաստանի Հանրապետության այդպես կոչված վերջին կապիտուլյացիան։ Դրա համար ես կոչ եմ անում նորից բոլորին, որ վաղը գան, միասին մասնակցենք հանրահավաքին եւ վաղը ժամը 18:00-ին կազմակերպենք այս կապիտուլյանտի քաղաքական հոգեհանգիստը։ Իսկ ինչ կարելի է սպասել տիրոջ եւ ծառայի հանդիպումից։ Մենք տականատես ենք լինում, որ Նիկոլ Փաշինյանը, ով ասում էր, որ ապագա կա, իրականում այդ ապագան Ադրբեջանի համար է, հա։ Կարելի ասել, որ Ադրբեջանում երբեք այսքան լավ չեն ապրել, կամ ոչ Էլչիբեի ժամանակ, ոչ Հեյդար Ալիևի ժամանակ, որքան Նիկոլ Փաշինյանի հայաստանյան կառավարման ժամանակ։ Այն ինչ կատարվում է հիմա Հայաստանում, այն ինչ կատարվում է ամբողջ աշխարհում եւ Հայաստանի դերը այդտեղ, ուղղակի հայտարարություն է։ Նոյեմբերի 9-ից հետո կրկնում եմ, այս փաստաթուղթը, որը որ պատրաստում են իրենք ապագայում ստորագրել, քաղաքական փաստաթուղթ։ Դա կործանարար փաստաթուղթ է, որովհետեւ եթե մեր քաղաքացիները տեղյակ չեն, ապա եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, եթե ստորագրվի այդ քաղաքական փաստաթուղթը, ապա այդ դեպքում մենք ամբողջովին Արցախը ճանաչելու ենք Ադրբեջանի մի մաս, հրաժարվելու ենք ցանկացած այլ հետագա գործընթացներից, դա կլինի ռազմական, կլինի դիվանագիտական, այսինքն 90-ականներից էսկոմ Արցախի համար մղված մարտերը ուղղակի վերցնես
ջուրը լցնես ու վերջ։ Սա է։ Մենք այսինքն գնում ենք դրան ու իշխանությունը ասում է, որ մենք դրան ենք գնում։ Այսինքն ես լկտիությունը հասել այն մակարդակի, իրենք արդեն չեն էլ թաքցնում, իրենք արդեն չեն էլ ժողովրդի լեզվով սկրուտիտ լինում, հա։ Իրենք ուղիղ ասում են, այո, մենք քաղաքական պայմանագիր ենք ստորագրելու, որի համաձայն Արցախը ներելու է Ադրբեջանի կազմում, որտեղ հիշում եք կետերը, որ հրապարակել էին, կետերից մեկով Ադրբեջանի փախստականներ պետք է Հայաստան վերադառնան կամ իրենց փոխհատուցում տրվել, որի համաձայն կոմունիկացիաները բացվում են, այսինքն ամեն ինչ շարունակվում է տալ։ Ես այլ կերպ քան ուղղակի իրեն քաղաքական հասարակական ներկայացուցիչ այս իշխանությանը բնութագրելու ուրիշ չունեմ։ Չի կարելի նման քաղաքականություն որտեղ գրել։ Դու հասկանում ես, որ պարտվող ես, մենք սկսենք այնից, ինչի ես պարտվել, ինչիա պատերազմը եղել եւ շարունակում ես պարտվել նոյեմբերի 9-ից հետո։ Ո՞վ է ասել, որ Ադրբեջանը այդքանով կբավարարվի։ Եթե մարդիկ ուզում են փաստ, խնդրեմ, նոյեմբերի 9-ի փաստաթղթով բոլոր գերիները պետք է վերադարձվեն։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով պետք է այն հատվածներին, որտեղ որ զինված ուժերը կանգնել են, իրենք այլևս առաջխաղացում չունենային։ Հիմա հարց. Նոյեմբերի 9-ից հետո մեր գերիները վերադարձվել են։ Երկրորդ հարցը. Սամանային, հա, այդ հատվածում Գորիս կապան ճանապարհատվածին չեն վերցել, Սևրիջի հատվածին չեն վերցել, դեռ տարածքային այլ նկարտումներ ունեն։ Ադրբեջանը փաստացի իր իշխանությունները, իրենց քաղաքականությամբ ցույց է տալիս, ինչքան շատ տավեցիկ, այդքան շատ վերցնելու ենք, ինչքան շատ պատրաստական եղակ, այնքան շատ ուզելու ենք։ Դա իրենց հստակ որդեգրած քաղաքականությունը, որը աշխատում է իրենց դեպքում։ Ինչի՞, որովհետև Հայաստանում արկա է Նիկոլ Փաշինյան անունով վարչապետ, արկա է գործադիր եւ իննի օրենսդիր Նիկոլական մի շարք դեմքեր, ովքեր որ հայտարարում են նույն Խաչատուր Սուրքեսյանի հասով, հա, հայտարարեց, ասես, դե թուրքերը մի եղբայր ազգ են, ի՞նչ անեն դրանց հետ։ Ես չեմ զարմանալ, եթե վաղը, չգիտեմ, հատուկ մի հրավեր կազմակերպի Խաչատուր Սուրքեսյանի կողմից Բաքվի որևէ падգամավորի համար, ու ժամանի Հայաստան Երևանի կենտրոնը փակեն այդ մարդկանց հաց ուտելու համար։ Սարքել են Հայաստանը պարզապես այսպես սպասարկող պետություն, ոչ թե որպես գործող մարմին, հա, որպես պարզապես Արմենիա կավագրվի կամ Հայաստան ատրիբուտի համար։ Հայաստանը դարձել է ինչ-որ մեկին սպասարկող, կոնկրետ սպասարկող մարմին։ Ավելին այդ ամենի մասին ուղղակի ասել չեմ։ Որոշակի քննադատություններ կան հարավաքի շուրջ, խնդրում եմ այդ թեզերին առանձին-առանձին անդրադառնալ, հա, օրինակ Էդմոն Մարուկյանն ասում է այսօր հասական պահին, երբ հումանիտար աղետ կա, սպառնալիք կա Ադրբեջանի կողմից հարձակման, ընդդիմությունն անում է հարահավաք ու չի գալիս, այսպես ասած, քննարկելու Արցախի շուրջ խնդիրը, ինչի առաջարկը եղել է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Կա նաև հետևյալ տեսակետը, որ Սասնացռերն ասում են, մենք ավելի հստակ ենք առաջ չարկում այս իշխանությանը մերժել, իսկ այս հանրահավաքը հանուն Արցախի է, ինչու ավելի հստակ չէ օրակարգը, այս կետերի շուրջ ուզում եմ ձեր տեսակետը։ Ուրեմն տեսեք, Էդմոն Մարուկյանը 2018 թվականից հետո ձեռք է բերել մի շատ կարևոր մականուն, դա կապիտուլյանտի տգեղ ընկերուհու կարգավիճակն է, այսինքն մենք ունենք աղջիկներ, ովքեր որ սիրուն են, բայց շփվում են, իրանց ընկերուհիները ընտրում են, այսպես ասած, գեր, բան, որ ինքը կողքը երևա։ Էդմոն Մարուկյանը այդ կարգավիճակով է այսօր հանդես գալիս, եւ մենք տեսանք, որ նույն Լեռնային Ղարաբաղի հարցով անհգստացած Էդմոն Մարուկյանը ընդամենը օրեր առաջ իրեն ապտակելուց, հայոյելուց հետո նստեց կապիտուլյանտի հետ, սուրճ խմեց եւ Արցախը հանձնեցին։ Իսկ այս ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը կապիտուլյանտի հետ սուրճ խմող չէ, այս խորհրդական ընդդիմությունը հենց 8-րդ գումարման ձևավորումից հետո ներկայացրել է բազմաթիվ Արցախին վերաբերող տարբեր օրինագծեր, որոնք մերժվել են Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը սպասարկողների կողմից։ Իսկ ինչ վերաբերվում է Սասնացռերին, նրանք ընդհանրապես ասելիք եւ անելիք չպետք է ունենան, քանի որ նրանք հայասպան են, քանի որ նրանք Երևանի կենտրոնում սպանել են 3 ոստիկանի եւ կապիտուլյանտի թեթեւ ձեռքով այսօր նրանք ազատության մեջ են եւ կրկին սպասարկում են նրա շահերը։ Մարդիկ պետք է հասկանան, որ այս ընդդիմությունը, այս պայքարը դա կուսակցության համար մղող կամ իշխանության գալու մղող պայքար չէ, սա հայրենիքի մեր պետության լինել չնելու մղող պայքար է, եւ դրա համար այդ այսպես կոչված լիմները, որ գնում են համացանցում, թե նախկինների վերադարձ, չէ, սա մեր վաղվա ապագայի համար է, այն ապագայի, որ մենք ստացանք
երկու հայկական պետություն մեր հայրերից եւ պապերից, նրանց մենք տեսնում ենք գլուխները բարձր, իսկ մենք մեր ծերունդներին չենք ուզում, որ տանք մի պետություն, որտեղ Հայաստանի Հանրապետության 41 կիլոմետր տարածքը զավթել է Թշնամին, Գորիսեցին չի կարողանում իր այն 30 տարվա ճանապարհով գնա Ղափան, որովհետև 21 կիլոմետրը զավթել է ադրբեջանցին։ Նախ հետ մնում Մարուկյանը, երբ խոսում է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ցաներ վիճակում։ Նախ հետ մնում է լավ կդնի մի հատ պատասխան, իսկ այդ վիճակը ինչի է, այդպես։ Ինչի է հասել իր վիճակին։ Ո՞վ է այդ իր վիճակին հասցրել։ Իսկ ելի Նիկոլ Փաշինյանը։ Այսօր որ խոսում է, ինչ որ ասում է պատասխանատվություն ստանձնեք, հա։ Այդ կարող է, օրինակ, Նիկոլ Փաշինյանը չէ, որ ազգային ժողովի անդամից հայտարարում էր, ինչ ուզում, այդ է բանակցում եք։ Ասա բան մեծ ախպեր է, կամ շեֆը ո՞նց հավելի հարմար, ասում է, ինչ ուզում են, բանակցում ենք։ Դու հիմա լուսավոր թաթիկներով, լուսավոր կո ձայնիկով ի՞նչ ես խոսում։ Բան Նիկոլ, ես պաշտպան։ Ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանի կողքը կլասիկ կլինի, ոչ կլասիկ կլինի, ռեգուլյար կլինի, լաքշերի կլինի, ինչ ձևի ուզում ան այդ պաշտոնյաները, իրենց արածները չի մոռացվելու։ Եթե Էդմոնը մտածում է, որ կարա լուսավոր Հայաստանը ողջ կազմով հանդերց, հա, դարձին Նիկոլ Փաշինյանը այսպես հերթական ատրիբուտը, այդտեղից փորձի իր շահը ստանալ ու մի վաղը ստացվելու իր մոտ, դուք սուտ է։ Ասեմ ավարտ, ես ուրախ եմ, որ Էդմոն Մարուկյանի շուրթեից հնչեց կոչ ընդդիմությանը։ Ինքը ի՞նչ է, ասեց, ընդդիմադիր ուժերը այսպես, ինքը մարսը պարզ խոստովանեց, որ ինքը իշխանություն է, ինքը իշխանության մի մաս է, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի հետևորդա, կցորդա, չգիտեմ, առանձնահատուկ կամ յուրահատուկ հարցերով դեսպան այական չի հետ արձան։ Ինքը ուղի խոսեց, եթե տարմանը ողջունում է։ Ինչ վերաբերում է Սասնա ծառերին, ապա Սասնա ծառերը որևից է կեր Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում չպետք է լինեն։ Նրանք, ովքեր որ իրենց վրա կրում են երեք ոստիկանին սպանելու այդ արյունը, նրանք, ովքեր որ նման ցնդաբանական թեզեր են առաջարկում, իրենք ի՞նչ են առաջարկում։ Իրենք միակ առաջարկը հետևյալն է, սովորաբար դա այնպես ամիսներ կարծես թե սկսել են անել, ապրիլի կեսերին էլ է սպասում, չէ՞։ Բանը $500 իրենց հետ ինչ-որ մեկը պետք է հանդիպի Կալիֆոռնիայում կամ ինչ-որ տեղ, մարդիկ ուղղակի շրջագայական քաղաքական ուժ են բացել, շրջագայում են մեր սփյուռքայերը, ովքեր որ Հայաստան ներքաղաքական դաշտից այսպես հստակ պատկերացում չունեն, իրենց հաշվին ճերմունքներ են կազմակերպում, փող կլպոցի է գնում կոպիտ ասած, հա, այդ ասածնած է։ Իսկ ինչ իրենց կարողանում փողոցում։ Իրենք դիրքավորվել են որպես այսպես պրոարևմտամետ ուժ, ինչը եթե մի փոքր խորը վերլուծություն անենք, ապա խիստ ծիծաղի պատճառը դարձնում։ Շատ-շատ հարցեր կան եւ ես այս դուրս չեմ վերաբերվում, ուղիղ ասում։ Իրենք քաղաքական օրակարգ չունեն, իրենք միակ օրակարգը դա պատերազմի ընթացքում 44 օրը մի հատ բազիկ չգտնելն ու սաման չգնալներ։ Այդ իրանց մոտ լավ է ստացվում։ Վստահ եմ, եթե նորից պատերազմն է, իրենք նույնպես այս անգամ եւս մի հատ բազիկի բազարան անելու ու եւս այս անգամ էլ չեն գնալ։ Տեսեք, մի շարք ընդդիմադիրներ ուլտիմատումով են, հա, ասում, որ մասնակցելու են հարավակին, որ այդ նայեք չքաշեք կոպիտ ասած, հա, այս անգամ եթե ինչ-որ բան չլինի, էլ չենք գալու եւ այլն եւ այլն։ Ինչպես եք վերաբերում, հա, նման հայտարարություններին եւ արդյոք դուք էլ մտավախություն ունեք, որ այսպես ասած կոնկրետ գործողություններ չլինելի դեպքում հենց ընդդիմադիր դաշտում է այսպես ասած պարակտումներ եւ հիասթափություն առաջանալու։ Տեսեք, ուրեմն անցյալ տարվա հավաքներից հետո ճիշտ է կային մարդիկ կամ մի խումբ, որ հիասթափություն ասեմ կամ հոգնել ասեմ քայլելուց, ընդդիմության կազմակերպած ակցիաներից հրաժարվում էր գալ կամ քննադատաբար էր մոտենում։ Ես նրանց էլ եմ հասկանում, քանի որ նրանք գալիս էին կտրուկ գործողություններ գնալու համար, բայց եղավ այն, ինչը եղավ, գնացին կտրությունների, իսկ հանրապետական կուսակցությունը հենց ամենավերջում միացավ եւ միակնայ, որ ասում են ընտրությունների պետք չգնան այս կապիտուլյանտի օրակարգով։ Եթե այսօր քննադատում են երի կրկին ընդդիմությանը, ես ընդհանրապես առաջարկում եմ նրանց, եթե չեք ուզում գալ ընդդիմադիր երկու խմբակցությունների կողմից առաջարկվող այդ հավաքին, ապա ինքներդ կազմակերպեք։ Եթե չեք ուզում խաղաղ ճանապարհով կամ համանդրական ճանապարհով, չնայած այս կապիտուլյանտի դեմ ինչ գործիքա կազմել կիրառես, դա համանդրական է համարվում արդեն պատերազմից հետո։ Եթե դուք չեք ուզում այդ ամենին չէ եւ ուզում եք կտրուկ գործողությունների, ապա ինքներդ ստեղծեք այդ ակցիաները, թող մարդիկ, թող ժողովուրդը գան ձեզ միանան։ Ես այդքան եմ ասում։